Սկայ ջան, ապրես, ցավը տանեմ, всё, ներկում եմ տան։ Привет, Սատ ջան։ Привет, Անֆի։ Քրիստոս հարյավ ի մեռելոց։ Օրհնյալ լինի։ Եկեք, լավ, նստեք, ժողովուրդ, տղա, ջարդելու եմ այդ կոմպ, հələ արի նստի ստեղ։ Հələ մատերդ բաց, աղջի նորմալ։ Այ տեսար, էդի շատ խոսալուց տալում, Ձյանա։ Քո լուս թաղեմ, աղջ։ Էս խոտերը մեր բաղջից եմ քաղե բերե։ Ինչ վատ ա։ Հա, վայ պտի տանես էդ խանութներին էդքան փող տաս։ Խոտ ա էլի սիրուն, չի։ Ուրախ Զատիկ, Ձյան ջան, առողջ լինես, մեր գլխից անպակաս, արի պաչեմ, ցավը տանեմ, մա։ Սպասեք, կոֆենի անենք նոր, լավ, թողում եմ էս ամանները, սպասեք։ Ձյան, մեր տունը ամեն առիթին պտի Մարաշի լինի, շատ-շատ ենք սիրում, ես էլ, Արմենն էլ, երեխեքն էլ, պրեստիժ ա, տեղ է թալուց էլ անպայման հետներս տանում ենք։ Աղջի, ասում ես, էն Մարետը, էն 350 կիլո որ կա, որ կռանով են դրսի բալկոնից ներս մտցնում։ Մետրոյի մեջ ա եղել, էսկալատորները բարձրանալուց ա եղել, դե երկու հատ տղա են սկսել կռիվ անել, էս արմունկով տվել են փորին, էսի գլորվելով աղջի 40 հոգի հոսպիտալացվել ա։